Աշխատանքը ցույց կտա, թե ով ինչ է արել Արցախի համար եւ ով է իրականում ծախում այն։ Մահ կամ ազատություն։ Սովորաբար այն ժողովուրդները, որոնք տնում են այդ լոզունգով, ստանում են միայն մահ։ Ազատությունը բաժին է հասնում սովորաբար կարկախոսի հեղինակներին։ Կասկածի որդը մեզ ներսից ուտելու է, մեզ ջանդամը պետությունն է ուտելու։ Գյուղի, այսպես հիմա մենք չունենք, բայց ուչաստկովին, այս գործը ի վիճակի է, վճռականության դեպքում, ցանկության դեպքում բացել։ Պատերազմի վերսկսման վտանգը նույնքան իրական է այսօր, որքան էր երեք և լինելու է վաղը։ Չի կարելի զբաղվել ինքնախապեյությամբ և մանավանդ խապել ժողովրդին։ Ժողովուրդը պետք է իմանա իշխանությունների վարած քաղաքականության համար իր վճարելիք գինը։ Բարևս։ Սկսենք։ Այո։ Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը հրաժարական ներկայացրեց 1998 թվականի փետրվարի 3-ին։ Հրաժարականին նախորդեց ներիշխանական սուր ճգնաժամը, որն իր գագաթնակետին հասավ 98-ի հունվարին, երբ կառավարման համակարգի մի զգալի մասը փաստորեն դադարեց ենթարկվել պետության ղեկավարին։ Իշխանության ձեզ հայտնի մարմինների կողմից ինձ ներկայացվել է հրաժարականի պահանջ։ Նկատի ունենալով, որ ստեղծված իրավիճակում նախագահի սահմանադրական լիազորությունների կիրառումը հղի է երկրի ապակայունացման լուրջ վտանգով, ես ընդունում եմ այդ պահանջը և հայտարարում իմ հրաժարականը։ Ներիշխանական ճգնաժամի ֆորմալ պատճառը Ղարաբաղյան խնդրի կարգավորման երկու տարբերակների՝ փուլայինի և փաթեթայինի շորջ տարաձայնություններն էին, որոնք Երևան Ստեփանակերտ հարթությունից ծավալվելով աստիճանաբար Ղարաբաղից Հայաստան եկած պաշտոնյաների ազդեցության աճին զուգահեռ 98-ի հունվարին հանգեցրին փաստացի երկիշխանության։ Ուզում եմ ձեզ հավաստիացնել նորից, եթե ինքը չուզենա հրաժարական չէր տա։ Ես քանի պիտի գնահատել, ինքը չգնաց կոնֆրոնտացիայի։ Ինքը հասկացավ, որ դա ճիշտ ճանապարհը չէ, ուներ գաղափարներ, որում եթե նկատի ունենանք մեր շարժման նախորդ 6-7 տարիները, ապա պիտի գնահատենք նաև, որ Լևոն Տեր-Պետրոսյանը Արցախի հարցում հսկայական և անուլանալի գործ է արել, հսկայական։ Ամենևին պատահական չէ, երբ զինվաճուժերը գրավում էին Շուշին, գրավում էին հետո Լաչինը, հետո գրավում էին 7 Չրջաններ, և մենք երբ սարսափով մտածում ենք, թե մեզ թուրքերը կամ կուտեն, կամ ամբողջ աշխարհը մեզ ագրեսոր ճանաչի, ոչ թուրքերը մեզ կերան, ոչ ագրեսոր ճանաչեցին, դա լուրջ արտաքին քաղաքականության արդյունք է, շատ լուրջ։ Եվ Ռուսաստանի հետ, եւ Միացյալ Նահանգների հետ։ Դրանից ամիսներ առաջ, սակայն 97-ի գարնանն ու ամռանը ներիշխանական ճգնաժամի գոնե տեսաների նշույլներ Հայաստանում չկային։ Հակառակը, այս ժամանակահատվածում թվում էր, թե Լևոն Տեր-Պետրոսյանի իշխանությունն աստիճանաբար հաղթահարում է 96-ի հետընտրական ճգնաժամի քաղաքական ու հոգեբանական հետևանքները։ 97 թվականի մարտին Ղարաբաղից Հայաստան եկած Ռոբերտ Քոչարյանն արագորեն հարմարվեց վարչապետի պաշտոնին, հիմնականում այսպես կոչված տեխնոկրատներից կազմված կառավարությունն էլ կարողացավ դուրս գալ գործադիր իշխանությանը նախորդ ամիսներին պատած կիսակաթվածահար վիճակից։ Նման համեմատաբար հանդարտ պայմաններում էր, որ ավելի քան կես տարի շարունակված ընդհատումից հետո Հարավային Կովկաս ժամանեցին ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահները, փորձելով վերակենդանացնել բանակցային գործընթացը։ Սովակի կարծիքների փոխանակ առայժմ երանախագահությունը բանակցությունները վերսկսելուց առաջ պետք է ունենա աշխատանքային հերթական մոտեցում։
Միայն օրեր անց պարզ կդառնա, որ արտգործնախարարության մամուլի քարտուղար Արսեն Գասպարյանի հիշատակած աշխատանքային մոտեցումն իրականում կարգավորման փաթեթային տարբերակն էր, որ վիճահարույց բոլոր հարցերի միաժամանակ լուծում էր նախատեսում։ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակից մինչև գրավյալ տարածքներից հայկական ուժերի դուրսբերում և փախստականների վերադարձ։ Սա կարգավորման այն տարբերակն էր, որի վրա պնդում էին թե Ադրբեջանը և թե Լեռնային Ղարաբաղը։ Ստեփանակերտը, սակայն, 97-ի մայիսին ներկայացված փաթեթային տարբերակը մերժեց միանգամից, ինչպես վերհիշում է 1991-ից 97 թվականներին նախագահ Տեր Պետրոսյանի ավագ խորհրդականի պաշտոնը զբաղեցրած Ժիրայր Լիպարիտյանը, փաթեթային այդ տարբերակը Լեռնային Ղարաբաղին անկախություն չէր ընծայում։ Փաթեթայինի փաստացի տապալումից հետո 97-ի հունիսին հստակ էր, բանակցությունները դեռ չմեկնարկած հայտնվել են փակուղում։ Նման պայմաններում համանախագահներն ու հակամարտության կողմերը ընտրության առանձնապես մեծ հնարավորություն չունեին կամ սառեցնել բանակցությունները, ինչն անընդունելի էր համանախագահ պետությունների համար, կամ էլ վերադառնալ կարգավորման մյուս փուլային տարբերակին։ Եթե փաթեթային տարբերակը ի սկզբանե ենթադրում էր Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի կանխորոշում այդ հարցը շահկապելով խաղաղություն հաստատման հետ, ապա փուլայինի հիմքում փոքրինչ այլ տրամաբանություն էր։ Եթե կողմերը դեռ պատրաստ չեն ընդհանուր հայտարարի գալ Ղարաբաղի կարգավիճակի հարցում, պետք է լուծում տալ այն խնդիրներին, որոնց շուրջ համաձայնության ձեռքբերումը տեսականորեն հավանական է, ասենք պատերազմի բացառում, հայկական զորքերի դուրսբերում գրավյալ տարածքների մի մասից և տարածաշրջանում առկա հաղորդակցության ուղիների ապաշրջափակում, հետևաբար նաև Հայաստանի դուրսբերում տրանսպորտային մեկուսացումից։ Հարկ է նկատել, որ Ստեփանակերտում տարիներ շարունակ հրաժարվում էին անգամ քննարկել փուլային տարբերակը։ Երևանում տրամադրությունները փոքրինչ այլ էին, հայաստանյան իշխանությունները նախ և առաջ դիվանագետները իրավիճակը փոքրինչ այլ տեսանկյունից էին դիտարկում, հասկանալով, որ ժամանակն աշխատում է Ադրբեջանի օգտին։ Արդեն 2000-ականների սկզբին Ադրբեջանը սկսելու էր միլիարդավոր դոլարներ ստանալ Կասպիական նավթի արտահանումից, իսկ շրջափակման մեջ գտնվող և արևելյան հարևանից գրեթե եռապատիկ քիչ բնակչություն ունեցող Հայաստանին տարեցտարի ավելի դժվար էր լինելու պահպանել Ղարաբաղյան ստատուս քվոն, պահելով մի ռազմաճակատ, որ ձգվում էր նոյեմբերյանից մինչև Հորադիս, չհաշված Նախիջևանի հետ ավելի քան 200 կիլոմետրանոց սահմանը։ Այսօր քչերն են հիշում, սակայն 90-ականներին այն մասին, որ ժամանակը հոգուտ Ադրբեջանի է աշխատում, ամենաբարձրաձայնը խոսում էր առաջին փոխարտգործնախարար, ապագա արտաքին գործերի նախարար Վարդան Օսկանյանը։ Հաջորդ 1 տարին կամ 2 տարին փանակցային միջոցով հարցին կարգավորման այսպես ժամկետն է, եթե իրոք այդ ժամանակահատվածում մենք չկարողանանք կարգավորում գտնել, դա նշանակում է, որ մենք արդեն թույլ ենք տալիս, որ առավելությունը անցնի Ադրբեջանի կողմ։ 90-ականների կեսերին ընդհանրապես տարածքներ խաղաղության դիմաց և միջանկյալ կարգավիճակի բանաձևերը բավական մոդայիկ էին, դրանից ընդամենը մի քանի տարի առաջ այդ նույն սկզբունքների հիման վրա հարաբերություններն էին սկսել կարգավորել Իսրայելն ու Պաղեստինը, նաև Ռուսաստանն ու Չեչնիան, որտեղ Մոսկվան 96 թվականին պատերազմում պարտություն կրելուց հետո հստակ պարտավորություններ էր ստանձնել։ Այն ինչ որ մամուլից եմ լսել, որ 5 տարով հետաձգել և դրանից հետո ռեֆերանդում անցկացնել Չեչնիայում, որի հիման վրա որոշվի նրա կարգավիճակը, ես կարծում եմ, որ դա կարող է լինել Ղարաբաղի համար իդեալական տարբերակ։ Ստեփանակերտում, սակայն, իտարբերություն Վարդան Օսկանյանի, նման հետաձգված միջանկյալ կարգավիճակի տարբերակը իդեալական չէին համարում, ճիշտ է, մինչև 97-ի հունիսը։ Հենց 97-ի ամռանն էր, որ տեղի ունեցավ անսպասելին, փուլային տարբերակի մասին սկսեցին խոսել արդեն ոչ թե Հայաստանի, այլ Լեռնային Ղարաբաղի իշխանությունները։ 2017-ին այս իրադարձություններից շուրջ 20 տարի անց Ժիրայր Լիպարիտյանն առավոտում տպագրված մի հոդվածում պատմում էր, որ 97-ի հունիսին Լեռնային Ղարաբաղի ողջ իշխանական վերնախավը ժամանել էր Երևան, և այստեղ Հրազդանի կիրճում պետական ամառանոցների տարածքում Հայաստանի ղեկավարների հետ հանդիպման ժամանակ համաձայնություն տվել փուլային տարբերակին։ Առաջին անգամ էր, որ Լեռնային Ղարաբաղի ղեկավարությունն ինքն իր ներքին գործընթացներով հասել էր այնտեղ, որտեղ էր Հայաստանը, հիշում է Լիպարիտյանը։ Այս հանդիպման մասնակիցներից երկուսը, Վազգեն Սարգսյանն ու Լեոնարդ Պետրոսյանն, այսօր ողջ չեն, զոհվել են հոկտեմբերի 27-ին, մնացածները գերադասում են լռել։ Միայն Ռոբերտ Քոչարյանի գրասենյակն էր, որ դեռ 2017-ի հունվարին կտրականապես հերքեց Լիպարիտյանի հոդվածում ներկայացված անխտիր բոլոր փաստերը, ընդհուպ մինչև ամառանոցում Ղարաբաղցի և հայաստանցի պաշտոնյաների միջև նման հանդիպման անցկացումը։
Երևանում թերևս վստահ էին, որ այս անգամ հայկական կողմերի միասնական դիրքորոշման պայմաններում արագ կարգավորման հնարավորությունները կմեծանան։ Դա էր պատճառը, որ նախագահ Տեր-Պետրոսյանը որոշակեորեն բացեց խաղաքարտերը 1997-ի սեպտեմբերի 26-ին Երևանում կայացած մամուլի ասուլիսի ժամանակ։ Լևոն Տեր-Պետրոսյանը նշեց, որ կա Ղարաբաղյան խնդրի լուծման 5 հնարավոր տարբերակ։ Առաջինը այսօրվա ստատուս կվոն պահպանելն է, ինչը սակայն չի կարող տևել տասնամյակներ։ Միջազգային հանրությունը, ասաց նախագահը, չի հանդուրժի խնդրի լուծման նման ձգձգում։ Երկրորդ տարբերակը ենթադրում է, որ Հայաստանը պետք է ճանաչի ԼՂՀ անկախությունը։ Իմաստային առումով, ասաց նախագահը, սա համարժեք է Ղարաբաղը Հայաստանին միացնելուն, բայց սա հավասարազոր է արտաքին աշխարհին վերջնագիր ներկայացնելուն, ինչը նույնպես կործանարար ճանապարհ է։ Երրորդ տարբերակը պատերազմն է, որ Ղարաբաղը պետք է վարի Ադրբեջանի դեմ, Բաքուն վերցնելու վերջնակետով և Ադրբեջանին կապիտուլյացիայի ենթարկելու նպատակով։ Մինչդեռ արտաքին աշխարհը թույլ չի տա անգամ մեկ ադրբեջանական շրջան ևս գրավել։ Մնում է երկու տարբերակ, մի տարբերակը հարցի փուլ առ փուլ լուծումն է, մյուսը փաթեթային լուծումը։ Միաժամանակ լուծվում են և գրաված տարածքների վերադարձման հարցը, բացի Լաչինի շրջանից, և խաղաղարար ուժերի տեղադրումը Ղարաբաղա ադրբեջանական սահմանին, և շրջափակումների վերացումը։ Մյուս մասը Ղարաբաղի կարգավիճակի ճշտումը։ Միջնորդներն էլ համոզվեցին, մենք բոլորս էլ համոզվեցինք, որ այսօր Ղարաբաղը և Ադրբեջանը պատրաստ չեն քննարկել Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը։ Տեր-Պետրոսյանն ստամենայինի ակնկալում էր, որ Ստեփանակերտը հաշվի առնելով հունիսին Երևանում կայացած հանդիպումն այս անգամ պատրաստ կլինի փուլային տարբերակը որպես բանակցությունների հիմք ընդունել։ Ղարաբաղում սակայն լռում էին։ Ստեփանակերտյան այդ լռությունը շարունակվեց ուղիղ 10 օր։ Լռությունը խախտեց Ղարաբաղի նորընտիր նախագահ Արկադի Ղուկասյանը։ Ստեփանակերտում հրավիրած նրա ասուլիսը նույնիսկ իր կազմակերպման ձևով կարծես Հայաստանի նախագահի սեպտեմբերի 26-ի մամուլի ասուլիսի պատճենը լիներ։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Արկադի Ղուկասյանի մամուլի ասուլիսը, որ այսօր տեղի ունեցավ ազգային ժողովի նիստերի դահլիճում, որոն հետաքրքրություն էր առաջացրել ոչ միայն տեղի, այլև Հայաստանի և արտասահմանյան լրատվամիջոցների աշխատակիցների շրջանում, որոնց թերևս ամենից շատ հետաքրքրում էր, թե ինչ վերաբերմունք կցուցաբերի Արկադի Ղուկասյանը Լևոն Տեր-Պետրոսյանի արտահայտած տեսակետների նկատմամբ։ Արկադի Ղուկասյանն ընդգծեց, որ ԼՂՀ ղեկավարության դիրքորոշումը այսօր էլ մնում է անփոփոխ։ Ղարաբաղը ի տարբերություն Հայաստանի նախընտրում է փաթեթային լուծումը։ Ղարաբաղի նախագահի այս հայտարարությունները միայն մեկ բան կարող էին նշանակել. Եթե նախկինում Երևանի և Ստեփանակերտի միջև փուլային տարբերակի վերաբերյալ նույնիսկ ինչ-ինչ պայմանավորվածություններ եղել էին, ապա ասուլիսի պահից դրանք կարելի էր չեղարկված համարել։ Լեռնային Ղարաբաղի նախագահի այս ասուլիսը թերևս շրջադարձային մի կետ էր։ Առաջին անգամ Երևանի և Ստեփանակերտի տարաձայնությունները դուրս էին գալիս կուլիսներից, և Երևանը կարծես այլևս թելադրողի դերում չէր։ Չնայած այն հանգամանքին, որ Լեռնային Ղարաբաղի Ջեն շարունակում էր ձևավորվել Երևանից տրամադրվող արտոնյալ վարկի միջոցով, պաշտպանության բանակն էլ ճնշող մեծամասնությամբ համալրվում էր հայաստանցի նորակոչիկներով, 97-ի աշնանը Ղարաբաղյան իշխանությունները Հայաստանի հետ շփումներում իրենց շատ ավելի վստահ էին զգում։ Հայկական երկու հանրապետությունների հարաբերություններում ինչ որ բան ակնհայտորեն փոխվում էր և փոխվում էր անդառնալիորեն։ Երևանի և անձամբ նախագահ Տեր-Պետրոսյանի հանդեպ Ստեփանակերտի երբեմնի ընդգծված ներփանկատությունն այլևս անցյալում էր։ Այս ընթացքում և Ղարաբաղը ձևավորվել է արդեն որպես էֆեկտիվորեն գործող պետականություն, Հայաստանի դիրքորոշումը ստանում է որոշ իմաստով երկրորդական նշանակություն։ Դրանից ընդամենը մեկ տարի առաջ Հայաստանյան նախագահական ընտրությունների ժամանակ Ղարաբաղի ողջ իշխանությունն առաջին հերթին Լեռնային Ղարաբաղի նախագահ Քոչարյանն իրենց անվերապահ աջակցությունն էին հայտնում Տեր-Պետրոսյանին։ Ես կցանկանայի շեշտել Հայաստանի Հանրապետության և առանձնապես Հայաստանի Հանրապետության նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի դերը մեր ամբողջ հաջողություններում։
առանց հստակ դիրքորոշման, առանց համաձայնացված քաղաքականության դժվար թե մենք ունենայինք այսօր նա, ինչ որ ունենք։ Դա հասկանում են Ղարաբաղում բոլորս և ինձ թվում է նաև Հայաստանում և Սփյուռքում։ 97-ի հոկտեմբերին, սակայն, իրադրությունն այլ էր։ Պաշտոնական Ստեփանակերտը բացահայտորեն ընդդիմանում էր Երևանի որդեգրած կարգավորման քաղաքականությանը, իսկ Երևանաբնակ Ղարաբաղցի պաշտոնյաները 97-ի մարտից Հայաստանում որպես վարչապետ աշխատող Ռոբերտ Քոչարյանն ու ներքին գործերի և ազգային անվտանգության նախարար Սերժ Սարգսյանը, թեև փուլային թե փաթեթային բանավեճին գերադասում էին անմիջականորեն չմասնակցել, այնուհանդերձ նաև չէին փորձում զսպել իրենց համերկրացիներին։ Սրան զուգահեռ ակտիվանում էր հայաստանյան ավանդական ընդդիմությունը և դրան աջակցող մտավորականության մի մասը։ Հոկտեմբերի երկրորդ կեսին Կինոյի տանը կազմակերպված հավաքի ընթացքում այս ուժերը հայտարարեցին ի պաշտպանություն Լեռնային Ղարաբաղի կազմկոմիտե ստեղծելու մասին։ Նորաստեղծ այս նախաձեռնությունը հայտարարեց փուլային տարբերակի դեմ հանրահավաքային պայքարի մեկնարկի մասին։ Եվ եթե մեր նախագահը միանում է այդ առաջարկին, ապա մենք մերժում ենք նախագահին նույնպես։ Ներքաղաքական թեժացող իրավիճակում նախագահ Տեր-Պետրոսյանը կարծես որոշեց վաբանկ գնալ, եթե Ղարաբաղի իշխանությունները չեն կիսում իր մոտեցումները, եթե իր իսկ նշանակած կառավարության մի զգալի մասը գերադասում է լռել, իսկ ընդդիմությունը պատրաստվում է հանրահավաքներ անցկացնել, հարկավոր է Ղարաբաղյան կարգավորման շուրջ համաժողովրդական քննարկում նախաձեռնել։ 1997-ի նոյեմբերի 1-ին Երևանյան մամուլում լույս տեսավ Լևոն Տեր-Պետրոսյանի «Պատերազմ թե խաղաղություն» լրջանալու պահը հոդվածը, որի հիմնական ուղերձը մեկն էր՝ ծավալված բանավեճը ոչ թե Ղարաբաղյան խնդրի լուծման մեթոդների, այլ խաղաղության նպատակահարմարության մասին է։ Թող չփորձեն ժողովրդին մոլորեցնել, ասելով, թե փողզիճումն այլ ընտրանք ունի, փողզիճման այլ ընտրանքը պատերազմն է։ Խոսքը չի վերաբերում Ղարաբաղը տալուն կամ չտալուն, խոսքը վերաբերում է Ղարաբաղը հայկական պահելուն։ 3000 տարի այն բնակեցված է եղել հայերով և 3000 տարի հետո էլ պետք է բնակեցված լինի հայերով։ Իմ ընտրածուղին ապահովելու է այդ հեռանկարը և հնարավորություններ պահպանելու հասնել մեր բաղձալի նպատակին։ Արկածախնդիրների ուղին տանելու է դեպի անխուսափելի պարտություն։ Մենք մի անգամ արդեն Ստամբուլը արյան ծով դարձնելով կորցրել ենք Արևմտահայաստանը, իսկ մի այլ անգամ պահանջելով Սևրի դաշնագրով գծված տարածքները կորցրել ենք Արևելը Հայաստանի կեսը։ Հոդվածը լույս տեսավ շաբաթ օրը, 90-ականների վերջին թերթերը, ինչպես և այսօր, կիրակի և երկուշաբթի օրերին լույս չէին տեսնում, դա էր պատճառը, որ Տեր-Պետրոսյանի հոդվածի հրապարակումից հետո շուրջ 72 ժամ գրեթե քար լռություն էր, երբ այդ 72 ժամն անցավ, պարզ դարձավ, Տեր-Պետրոսյանն իր նպատակներից գոնե մեկին հասել է, Ղարաբաղի շուրջ բանավեճի մեկնարկը տրված է։ Դուք միայնակ չեք, պարոն նախագահ, Հայաստանի Հանրապետություն թերթում մատուցող այս վերնագիր արձագանքը խորհրդանշական է մեծածավալ ու բազմաձայն բանավեճ քաոզարշավի համար, որի մեկնարկը այսօր զգալի է պաշտոնական լրատվամիջոցներում։ Ձեզ հետ է լրասեր բանարար մեծամասնությունը, հավաստիացնում է հեղինակը։ Օրինաչափ էր, որ հայաստանյան ընդդիմությանը Լևոն Տեր-Պետրոսյանի հոդվածը բացարձակապես չէր ոգևորել։ Առաջին նախագահի այն ժամանակաշրջանի գլխավոր ընդդիմախոսը Վազգեն Մանուկյանը այդ օրերին իր դժգոհությունն արտահայտելու համար նույնիսկ պատմական զուգահեռների օգնությանն էր դիմում։ Բանավեճի մեջ մտնել Ղարաբաղի հարցի շուրջը Լևոն Տեր-Պետրոսյանի հետ նույնչափ ծիծաղելի կլներ, եթե երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ Դեգոլը մտներ բանավեճի մեջ Վիշի կառավարության ղեկավար Պետենի հետ։ Ավել բան ասելու ես չունեմ և սպասում եմ, ինչ կասեն նաև մյուսները։ Ղարաբաղի իշխանությունն արդեն իսկ հստակորեն արտահայտել էր իր տեսակետը։ Մանուկյանի ընդդիմադիր գործընկերների մոտեցումների առումով ևս ամեն ինչ պարզ էր։ Այդ դեպքում ովքեր էին ԱԺՄ առաջնորդի հիշատակած մյուսները։ Խոսքը թերևս իշխանության ներսում գործող ուժերի մասին էր, նախ և առաջ այն ուժերի, որոնք Լեռնային Ղարաբաղի հետ ուղղակի կապ ունեին, ծնունդով այնտեղից էին կամ էլ մասնակցել էին պատերազմին։ Ղարաբաղյան ծագում ունեցող հայաստանցի պաշտոնյաներն ու բանակային հրամանատարությունը, սակայն 97-ի խորաշնանը դեռ շատ զգուշավոր էին, խուսափելով կտրուկ հրապարակային դեմարշներից։ Իշխանության այս թևի զգուշավորությունն ակնհայտորեն աչք զարնեց 97-ի նոյեմբերի սկզբին, երբ խորհրդարան կառավարություն հարցու պատասխանի ժամանակ պատգամավորները փորձեցին պարզել վարչապետ Ռոբերտ Քոչարյանի դիրքորոշումը փուլային թե փաթեթային վեճի շուրջ։
Ես չեմ կարծում, որ վիճակը ողբերգալի է, ես կարծում եմ, որ ընթացքը դեռ մինչև այսօր բավական նորմալ է ընթանում։ Բայց կա նաև երկրում նախագահ, որը պատասխանատու է ուղղակի նաև արտաքին քաղաքականության համար, կա արտաքին գործոստ նախարարություն, և նախագահն և արտաքին գործոստ նախարարությունը ուղղակի իրենց ֆունկցիաների կատարման մեջ են հիմա։ Ռոբերտ Քոչարյանի խորհրդանի ամբյոնից հնչեցրած ուղերձը պարզ էր, եթե կան արտաքին քաղաքականության պատասխանատուներ, ապա այդ ասպարեզում կատարվող ամեն ինչի համար պատասխանատու են հենց նրանք։ Այդ պատասխանատուները նախև առաջ արտգործնախարար Ալեքսանդր Արզումանյանը 97 թվականի տարեվերջին զբաղված էին դեկտեմբերի 18-ին Կոպենհագենում մեկնարկող ԵԱՀԿ համաժողովի նախապատրաստմամբ։ Զգալի էր, որ որքան մոտենում է Կոպենհագենն, այնքան նյարդայնությունը Հայաստանում աճում է, դա եւս պատահական չէր։ Երևանում դեռ թարմ էին 1996-ի ԵԱՀԿ Լիսաբոնյան գագաթաժողովի մասին հուշերը, երբ Հայաստանի նախագահը ստիպված եղավ արգելափակել կազմակերպության կողմից ոչ հայանպաստ դրույթներ պարունակող ամփոփիչ հայտարարության տեքստի ընդունումը։ Ցելում понятно, что мы приветствуем эту декларацию, но Армения, к сожалению, не может снять своё возражение по 20-му параграфу и предлагает исключить этот параграф из общего текста декларации по тем соображениям, которые я изложил во вчерашнем моем выступлении. Կոպենհագեն ժամանած հայկական պատվիրակության համար գլխավոր անակնկալը Ռուսաստանի դիրքորոշումն էր։ Այդ երկրի արտգործնախարար Եվգենի Պրիմակովը Կոպենհագեներ եկել կողմերին հստակ որոշում պարտադրելու հաստատակամությամբ։ Сопредседатели Минского процесса предложили поэтапность в урегулировании, имея в виду реальный путь к тому, чтобы действительно урегулировать этот застарелый конфликт в интересах всех сторон. Чем быстрее все это поймут, тем будет лучше. Հայաստանի պատվիրակությունը Դանիայի մայրաքաղաքում բավական հմտորեն օգտագործեց Մոսկվայի և մյուս երկու համանախագահների, Վաշինգտոնի և Փարիզի հակասություններն ի վերջո խուսափելով գագաթաժողովի ամփոփիչ հայտարարություններում Ղարաբաղի մասին որևէ հիշատակումից։ Ի վերջո մենք եկանք այնպիսի մի համաձայնության, որ որևէ անդրադարձ, որևէ արձանագրություն չլինի նախարարած խորհրդի կողմից։ Եվ մինչ հայկական դիվանագիտությունը համառ դիրքային մարտերի մեջ էր, Հայաստանում իր ներապարատային դիրքներ ամրապնդում վարչապետ Քոչարյանը։ 97-ի դեկտեմբերին Քոչարյանը պաշտոնական այցով մեկնեց Փարիզ, այցի առաջին իսկ ժամերից տեսանելի էր ֆրանսիական իշխանությունները Քոչարյանին դիմավորում են բացարձակապես ոչ կառավարության ղեկավարին հարիր արարողակարգով։ Պարոն Սիրակն ինքն անմիջապես իջել էր Էլիսեյան պալատի մուտքի մոտ և բավական ընդառաջ իջավ պարոն Քոչարյանին։ Հանդիպումը 1:45 փոխարեն տևեց շուրջ 1:15։ Հանդիպման ավարտից հետո Սիրակը նաև մինչև ավտոմեքենա ճանապարհեց մեր վարչապետին, սակայն չմոտեցավ լրագրողներին, որոնք մինչ այդ հասցրել էին բավական սրամտություններ արձակել մոտավորապես այս բնույթի։ Ահա 5 րոպե էլ անցավ, Քելբա ջարդ տվինք, էլի 10 րոպե, հերթը լաչինինն է և այլն, բայց իրականությունը միշտ ավելի հետաքրքիր է լինում, քան մենք այն պատկերացնում ենք։ Ղարաբաղի կարգավորման խնդիրներ, հնարավոր տարբերակներներ, ինքը հայտնեց իր կարծիքի մասին, այդքան։ Գողեք հանդիպումը։ Այո, գող եմ։ Տարիներ անց իր հուշերի գրքում Քոչարյանը կպնդի, որ Ֆրանսիայի նախագահ Լևոնտեր Պետրոսյանի խնդրանքով էր իրեն հրավիրել Փարիզ, փորձելով համոզել ընդունել փուլային տարբերակը։ Քոչարյանը, սակայն, պնդում է, որ ոչ թե Շիրակն իրեն համոզեց, այլ ինքը բացատրեց Շիրակին, որ փաթեթային լուծումն ավելի իրատեսական է։ Ամեն դեպքում ակնհայտ էր, Քոչարյանը Փարիզից վերադարձավ անհամեմատ ավելի գոտեպնդված, զգալով, որ Ֆրանսիայի մայրաքաղաքում իրեն ցուցաբերված նախագահական մակարդակի ընդունելությունը ավտոմատ կերպով ամրապնդում է նաև իր դիրքերը Հայաստանի ներսում։ Այդ օրերին, սակայն, Ռոբերտ Քոչարյանի թիվ 1 ներքաղաքական գլխացավանքը խորհրդարանն էր։ 1997-ի դեկտեմբերին Քոչարյանի կառավարությունը մեկը մյուսից վիճահարույց օրինագծեր էր խորհրդարան բերում։ Այդ օրերին կառավարությունը հաստատեց տխրահարճակոթի հարկը, երբ Հայաստանը օթային ճանապարհով լքող ցանկացած անձ պարտավոր էր որոշակի գումար մուծել։ Այդ օրերին էր, որ Քոչարյանի կառավարությունն ազդարարեց երկրի հեռահաղորդակցության ոլորտը հունական օտեն ընկերության
վաճառելու մասին։ Քոչարյանի կառավարության եւ Երևանի քաղաքապետ Վանո Սիրադեղյանի գլխավորած խորհրդարանական մեծամասնության հանրապետություն Դաշինքի միջև ճգնաժամը բացահայտ արճակատման վերածվեց նոր 1998 թվականից մոտ 2 շաբաթ առաջ, երբ նախարարների կաբինետը փորձեց բարձրացնել ակցիզային հարկերի դրույքաչափերը։ Արտահերթ նիստը, ըստ էության, կառավարություն խորհրդարան չհայտարարված պատերազմի դաշտի է վերածվել։ Այսօր քննարկման դրվեց ցիզային հարկի մասին օրենքում փոփոխություններ ու լրացումներ անելու նախագիծը, որի առանցքում բենզինի ակցիզի ավելացման առաջարկն էր։ Հատուկ կարծիք հայտնեց ֆինանսա-բյուջետային հանձնաժողովի նախագահ Եղազարյանը։ Նա պնդեց, որ այս խնդիրը պետք է քաղաքական լուծում ստանա, քանի որ ավելին է, քան տնտեսական ոլորտում է երևում։ Նույն հանձնաժողովի փոխնախագահ Վարդան Խաչատրյանը ավելի առաջ գնաց։ Ես ասում եմ, չխոսամ, չի ստացվում նա։ Չի ստացվում, նոր տարվա առիթով ինչ եք վերել, ես ինչ նվեր եք անում, լավ եկեք պարզ խոսանք, եկեք ասենք, ես կառավարությունը մերնա, թե մերը չի, վերջի վերջո պտի ճշտենք ես հարցը, թե չէ, ինչքան պտի ձև անենք, թե մերնա, բայց տակից բզբզենք։ Նոր տարվա շեմին, սակայն Քոչարյանին արդեն շատ քիչ էր հետաքրքրում, արդյոք խորհրդարանում իրեն հյուրային են համարում, թե ոչ։ 98-ի հունվարին Հայաստանը սրընթաց կերպով շարժվում էր դեպի երկիշխանություն և կառավարման լծակներն աստիճանաբար, բայց անշեղորեն անցնում էին Քոչարյանի և նրա շրջապատի ձեռքը։ Օրինաչափ էր, որ կառավարության ազդեցության նման աննախադեպ աճի պայմաններում հունվարի 8-ին և 9-ին կայացած անվտանգության խորհրդի լայնված նիստը, որին մասնակցում էին Հայաստանի և Ղարաբաղի բոլոր ղեկավար ները չէր կարող որևէ արդյունքի հանգեցնել։ Անվտանգության խորհրդի նիստը եւս մեկ անգամ վկայեց, տարաձայնությունները շատ ավելի խորն են, դրանք արդեն չեն վերաբերում փուլային կամ փաթեթային տարբերակներին, դրանք շատ ավելի գլոբալ մի հարցի մասին են։ Արդյոք Հայաստանն ի վիճակի է ապրել պաշարված ամրոցի կարգավիճակում և ով է շահելու այդ կարգավիճակից։ Այս առումով թերևս ամենասպառիչ և պատկերավոր պատասխանի հեղինակը դարձավ ազգային ժողովի փոխոսնակ Արա Սահակյանը։ Ամրոցներում, ինչպես գիտեք, լավ են ապրում բոլորը, որքեր դրսից ջուր են բերում, թվալ դեպքում սիգարետ, բենզին և սպիրտ։ Հունվարի 2-րդ տասնորյակը Հայաստանն անցկացրեց սպասման մեջ։ Այն, որ փաստացի երկիշխանությունը հազիվ թե երկար շարունակվի, շատերն էին հասկանում, բայց փակուղուց դուրս գալու ուղիները չէին նշмарվում։ Թերևս միայն որևէ ցնցում կամ արտաքին ազդակ կարող էին հստակորեն հուշել, որ կողմ է թեքվելու կշերքը, արդեն գրեթե անթաքույցներ իշխանական այս հակամարտության ընթացքում։ Նման ցնցման դեր կատարեցին հունվարին Երևանում և մայրաքաղաքի մերձակայքում հնչած գրակոցներն ու ոչ այնքան ուժգին պայթյունը։ Առաջին հարցը Ակման Թիրախը ավանի թաղապետ Ռուբեն Հայրապետյանն էր, նեմեց Ռուբոն, նա սակայն չտուժեց։ Հաջորդ օրվա Թիրախն անհամեմատ ավելի նշանակալի էր, ավտոմատային գրակահերթի տակ ընկավ Լևոն Տեր-Պետրոսյանի թիկնազորի պետ գեներալ Ռոմեն Ղազարյանը, Բուդոն։ Հիվանդ գեներալ Մամմելին տեսնելու եկած Ռոմի Ղազարյանի այցելությունը կարող էր տխուր ավարտ ունենալ։ Հունվարի 18-ի երեկոյան, երբ կրակ է բացվել նրա մեքենայի վրա, Ռոմի Ղազարյանը վերադառնալիս է եղել Մամմելի տնից։ Դեպքը տեղի է ունեցել Արմավիր Երևան Մայրուղու լայնացված հատվածի վերջնամասում։ Գյուղից փոքրինչ կտրված Մամմելի առանձնատունը ևս հարում է այդ հատվածին։ Ռոմի Ղազարյանը նկատել է, որ Մայրուղու մոտ ինչ-որ մեկը թաքնված է։ Վտանգ զգալով նա հասցրել է կտրուկ արագացնել ընթացքը և խույս տալ մահափորձից։ Գնդակները ծակել են ապակինները, դիպել դռներին։ Մեքենայի մեջ եղել է նաև անվտանգության ծառայության աշխատակիցներից մեկը, երկուսն էլ մարմնական վնասված չեն ստացել։ Որոշ մանրամասներ ճշտելու համար այսօր պայմանավորվել էի հանդիպել դատախազության քնչական մասի պետ Էդուարդ Աստվածատրյանին, բայց նա հարցերին պատասխանելու, ավելի ճիշտ չպատասխանելու լիազորությունը հանձնարարեց լրատվության ծառայության ղեկավար Գուրգեն Ամբարյանին։ Քննիչները առայժմ ոչինչ չունեն ասելու։ Այս դեպքից հաշված ժամեր անց նոր մահափորձ, այս անգամ ոտքերի շրջանում հրազենային վնասվածքներով հիվանդանոց տեղափոխվեց ներքին զորքերի հրամանատար Արծրուն Մարգարյանը։ Միմյանց հաջորդող այս հարձակումներն առիթ տվեցին իշխող կուսակցության, հայոց համազգային շարժման վարչությանը հանդես գալ բավական կտրուկ, բայց այնուհանդերձ սպասվածից ավելի մեղմ մի հայտարարությամբ, կառավարությունը մեղադրելով կաթվածահար վիճակում գտնվելու մեջ։ Քոչարյանի շրջապատում, սակայն, իրենց ավելի քան վստահ էին զգում և իշխանությունը կորցնող քաղաքական ուժի հայտարարություններին կարող էին և քմծիծաղով վերաբերվել։ Կառավարության մամուլի ծառայության ղեկավար Հասմիկ Պետրոսյանից մեր խնդրած արձագանքն ստացվեց միայն երեկոյան հեռախոսով։ Կառավարությունը շարունակում է իր բնականոն գործունեությունը։ Իսկ վարչապետը տեղեկացված է, որ հայոց համազգային շարժման առաջնորդները կառավարության աշխատանքը գնահատում են կաթվածահար վիճակում։
Վարչապետը տեղեկացված է, բայց կառավարության բնականոն գործունեությունը շարունակվում է։ Ներքին այս սուր հակամարտության ֆոնին կար մի գործողանց, որի դիրքորոշումը պետք է որոշիչ լիներ՝ պաշտպանության նախարար Վազգեն Սարգսյանը։ Անվտանգության խորհրդի նիստի ժամանակ Սարգսյանն արդեն իսկ իր աջակցություններ հայտնել Քոչարյանին, Սերժ Սարգսյանին և Ղարաբաղի ղեկավարությանը։ Չնայած դրան, նա առժամանակ խուսափում էր դա հրապարակայնորեն անել։ 90-ականներից Վազգեն Սարգսյանը Լևոն Տեր-Պետրոսյանի մերձավոր զինակիցներից էր տարիներ շարունակ, նա առիթը բաց չէր թողնում երկրի նախագահին իր անվերապահ աջակցությունը հայտնելու համար։ Ամենաառաջին, ամենամեծ հաղթանակը, որ հանրապետությունում մենք ունեցանք, դա մեր հոգեբանության փոփոխությունն էր, որը քաղաքական երիտասարդ գործիչների այս թիմը, հատկապես Լևոն Տեր-Պետրոսյանը կարողացավ կատարել։ Մենք լոբբաս սնապարծ մեծախոս քաղաքականությունից կարողացանք դառնալ իրատես, քայլ առ քայլ մեր խնդիրները իրականացնող ազգ։ Մեր նախագահը երբեք հրապարակավ չխոսելով Հայդատի մասին, քայլ առ քայլ լուծում է Հայդատի բոլոր խնդիրները։ Հայդատի ամենամեծ ջատագովները, որոնք կորցրեցին հայերենի կեսը, հետո երկեցին, թե մասից իմ բան պատահի, ազգովի դառնանք ֆիդայի, թե մասից ներ ինչ է պատահելու, չեմ հասկանում, ինչ որ պատահելու էր պատահեց։ Նախագահ Տեր-Պետրոսյանը նույնպես պարբերաբար շատ միանշանակորեն ընդգծում էր, որ պաշտպանության նախարարի գործունեությունից դժգոհություններ չունի։ Ավելին, ներիշխանական ճգնաժամից ընդամենը մի քանի ամիս առաջ, 97-ին, երբ Երևանում Վազգեն Սարգսյանի պաշտոնանկության մասին ակտիվ լուրեր էին շրջանառվում, նախագահ Տեր-Պետրոսյանը հարկավարեց անձամբ փարատել դրանք, այն էլ ազգային ժողովի ամբիոնից։ Վազգեն Սարգսյանի մասին խոսում են մարդիկ, որոնք նրա ճկույտը չարժեն, այսօր եթե Հայաստանում մեկը կա, որ արժանի էր Հայաստանի ազգային հերոսի կոչման, դա Վազգեն Սարգսյանն է։ Մեկերորդ դար, մենք ձեր հետ մտնելու ենք հաղթանակած կայուն և մտնելու ենք Լևոն Տեր-Պետրոսյանի հետ։ Այս ամենը հանրային հիշողության մեջ դեռ շատ թարմ էր, դա էր պատճառը, որ Վազգեն Սարգսյանի սրընթաց անցումը հակառակ ճամբար հայաստանցիների համար պայթող ռումբի էֆեկտ ունեցավ։ Ես եմ եղել, որ նախ 1993 թվականին նախագահ Տեր-Պետրոսյանի ցուցումով գնացել եմ Ղարաբաղ բանակցելու Սերժ Սարգսյանի հետ Հայաստան գալու համար, հետո ես եմ եղել, որ 1997 թվականին գնացել եմ Ստեփանակերտ բանակցելու Ռոբերտ Քոչարյանի հետ, որպեսզի նա գա Երևան որպես վարչապետ։ Երկու դեպքում էլ տղաները դեմ էին, երկու դեպքում էլ Ղարաբաղի թիմը դեմ էր, մեկտաբանում էին, որ կտանեք, կօգտագործեք, հետո դուրս կթողնեք։ Եվ ես այս ամենի մասին չէի կարող չասել, որովհետև իրենք չեն կարող նստել այսպես խոսել, որովհետև հարվածը գոտկատեղից ներքև է խփնվում։ Մեղադրել Ռոբերտ Քոչարյանին Ստեփանակերտից լինելու մեջ, նույնն է, եթե ինձ մեղադրեն դավալից լինելու մեջ, կամ անբանի մեջ, որ ես ծվել եմ չորեք շաբթի։ Իսկ այժմ վերջին օրերի կրակոցների և բացյունների մասին։ Վազգեն Սարգսյանը նույնիսկ հրաժարվեց մահափորձ բառից, մոտենալով իր ամենացնցող հայտարարությանը։ Դա Աստված ու Արծրուն Մարգարյանը ավելի շուտ ապակինվի, հարցրեք Արծրուն Մարգարյանին, թե ով այդ նույն օրը հանդիպեց իրեն, կանչեց իրեն և ասաց, որ քանի որ նախազգուշացել էին Նեմեց Ռուբոյի մասին, հիմա նորից նախազգուշացնում եմ Անդրանիկ Քոչարյանի մյուսի ձեր մասին, ձեր հետ նույն բանը լինելու է։ Ով, ինչու, ինչպես, ինչու է լինելու։ Եվ ձեզ իրենք կտան այդ անձնավորության անունը։ Երբ լրագրողներից մեկը փորձեց ճշտել, թե արդյոք խոսքը նախագահի գլխավոր տիկնապար Ռոմիկ Ղազարյանի մասին է, Վազգեն Սարգսյանը տվեց հիսուսի պատասխանը, դու ասացիր։ Եվ իրի դեռ ճշտել, մեքենայի վրա կրակվեց, թե կրակեցին Ղարաբաղյան համարով մեքենաներ, Ղարաբաղից տերորիստներ, ազնիվ չէ, անբարոյականությունն է։ Ղարաբաղի տերորից այսօր չպետք է վախենալ, Ղարաբաղը տերորի կարիք չունի։ Ղարաբաղից պիտի վախենալ այն օրը, երբ որ 250,000 մարդ անտուն, անոթևան, վիրավորված, զինված կլցվի Երևան։ Եթե գնանք Արասահակյանների կանխանշած ճանապարհով։ Այսպիսով 1998-ի հունվարի վերջին իշխանության Ղարաբաղյան թևն այլևս անխոցելի էր, դրա թիկունքում էր երկրի ամենահզոր և կայացած կառույցներից մեկը՝ բանակը։
Այս ամենի ֆոնին Հայաստանում հնչող գլխավոր հարցը 98-ի հունվարին թերևս մեկն էր. Ծակած ճգնաժամի պայմաններում արդյոք Լևոն Տեր-Պետրոսյանը դեռ ի վիճակի է կոտրել իր դեմ ընդվզած վարչապետի և ուժայինների դիմադրությունը, կանխելով փաստացի պետական հեղաշրջումը։ Տեր-Պետրոսյանի հրաժարականից մեկ շաբաթ առաջ Վանո Սիրադեղյանը համոզված էր, նախագահի այդ հնարավորությունները գոնե ֆորմալ առումով դեռ սպառված չեն։ Նախագահը ունի լծակներ, լիազորություններ, սահմանադրական իրավունք, ապա դա ժամանակի մեջ անել կարող է, կարճ ժամանակի մեջ անել։ Պարզ է, որ Սիրադեղյանի ակնարկած տարբերակը Քոչարյանի կառավարության հրաժարականն էր, և իրոք այդ պահին գործող սահմանադրությամբ երկրի նախագահը կառավարությանը պաշտոնանկանելու գրեթե անսահմանափակ լիազորություններ ուներ։ 98-ի հունվարին, սակայն, երբ իշխանության բոլոր կարևորագույն լծակները, նախ և առաջ ուժայինները, գտնվում էին կառավարության և դրա ղեկավարի թիմակիցների ձեռքում, սահմանադրությամբ նախագահին վերապահված լիազորություններն արդեն ոչինչ էին։ Առաջին պլան էր դուրս գալիս ոչ թե երկրի հիմնական օրենքն, այլ ուժերի իրական հարաբերակցությունը։ Նախագահի թիմում այդ ըմբռնումը գերակշիռ դարձավ փետրվարի սկզբին։ Առաջինը հրաժարական ներկայացրեց Վանո Սիրադեղյանը։ Փետրվարի 3-ին արդեն նախագահի թիմակիցներից գրեթե որևէ մեկը գործադիր իշխանության կազմում չէր մնացել։ Պաշտոնից հրաժարվածների թվում էր նաև արտգործնախարար Ալեքսանդր Արզումանյանը։ Եվ եթե Տեր-Պետրոսյանի աջակիցները, թերևս հասկանալով նախագահի հրաժարականի անխուսափելիությունը, գերադասում էին ժամ առաջ հեռանալ մի իշխանությունից, որի հետ ըստ ամենայնի անհաղթահարելի գաղափարական հակասություններ ունեին, խորհրդարանական մեծամասնության շարքերում իրադրությունն այլ էր։ Այսօրվա դրությամբ Հանրապետություն միավորումից դուրս գալու պաշտոնական դիմում է գրել 3 պատգամավոր։ Կան նաև այլ պատգամավորներ, որոնք նույնպես դիմել են։ Ըստ որոշ տեղեկությունների, արդեն այս երրորդիայում Հանրապետություն բլոկը կարող է զրկվել խորհրդարանական մեծամասնություն տիտխոսից։ Փոխարենը ամենաբազմականակ պատգամավորական խումբը կարող է դառնալ երկրապահներինը։ Դեռ 97-ի գարնանը պաշտպանության նախարարի նախաձեռնությամբ ստեղծված երկրապահ պատգամավորական խումբը իշխանափոխության օրերին դարձավ այն մագնիսը, որ սկսեց իր կողմը քաշել տատանվող պատգամավորներին, ընդամենը մի քանի ժամում քառապատկելով իր անդամների թիվը և դառնալով Երրորդ Հանրապետության առաջին չընտրված խորհրդարանական մեծամասնությունը։ 1998 թվականի փետրվարի 3-ին Տեր-Պետրոսյանի հրաժարականին ազգային ժողովում սպասում էին ցանկացած պահի։ Միջանցքներում զգացվում էր միանգամայն որոշակի լարվածություն և սպասումային անհանգստություն։ Նույնիսկ լուր տարածվեց, թե հնարավոր է Հանրապետության նախագահի ապարատից ինչ-որ ցնցող լուր, ոչինչ չկատարվեց։ Առավոտից լրագրողները սպասում էին նաև Վանո Սիրադեղյանի հայտարարությանը կամ ասուլիսին, դա էլ չեղավ։ Ի դեպ, ժամանակին խորհրդարանի ճաշարանում Սիրադեղյանը մի սեղան առանձնացրեց իր և իր մերձավորների համար, երբ դարձավ բլոկի ղեկավար, և ուրիշ ոչ ոք չէր կարող մոտենալ այդ սեղանին։ Այսօր արդեն այդ նույն սեղանին նստել էին ռազմական ոստիկանության պետը և պաշտպանության նախարարի տեղակալներից մեկը, իսկ Սիրադեղյանը նստեց ուրիշ սեղանի մոտ։ Առաջին նախագահի հրաժարականը Հայաստանի պետական հեռուստատեսության եթերում հեռարձակվեց փետրվարի 3-ի ուշ երեկոյան։ Լևոն Տեր-Պետրոսյանի, ինչու՞ չէ նաև ողջ Ղարաբաղ կոմիտեի քաղաքական գերիշխանության ժամանակաշրջանը Հայաստանում ավարտվում էր Ղարաբաղյան շարժման տասնամյակից հաշված օրեր առաջ։ Իշխանության ճգնաժամում Արցախի հարցի հարցարձումը ընդամենը պատրվակ էր։ Խնդիրը շատ ավելի խորն է և կապված պետականության հիմնադրույթների, խաղաղության ու պատերազմի այլընտրանքի հետ։ Իսկ կյանքը ցույց կտա, թե ով ինչ է արել Արցախի համար և ով է իրականում ծախում այն։ Արտարոց ոչինչ տեղի չի ունեցել։ Պարզապես Հայաստանում խաղաղության և արժանապատիվ հաշտության կուսակցությունը պարտություն է կրել։ 1995-ին ընդունված սահմանադրությունը նախագահի հրաժարականի դեպքում հետագա քայլերի հստակ հաջորդականություն էր սահմանում։ Նախ ազգային ժողովն ընդունում էր նախագահի հրաժարականը, ապա խորհրդարանի խոսնակը 40 օրով ստանձնում էր նախագահի պաշտոնակատարի լիազորությունները մինչև արտահերթ ընտրությունների անցկացումը։ 98-ին, սակայն, սահմանադրությամբ նախանշված այս սցենարը հենց սկզբից բախվեց խոչընդոտների։ Նախ խորհրդարանը ոչ մի կերպ չէր կարողանում հաստատել Լևոն Տեր-Պետրոսյանի հրաժարականը։ Նախագահ սահմանադրության
ճշմարտ տակ է գնացել, սահմանադրությունը ականապատված է 95 թվականից։ Ես զգուշացրել եմ, ասես 2 տարի առաջ եւ գրողներին եւ ընդունողներին, որ տեղի ունենում սահմանադրական հեղաշրջում պետության մեջ չի կարելի այսպես սահմանադրություն ընդունել։ Բայց ես քանի որ ուժային կառուցում է աշխատում է քաղաքականությունը շատ չխառնվել։ Պետա իրավական հարցերի հանձնաժողովը, ապա նաև 1.5 տարի տևած բոյկոտից հետո ազգային ժողով վերադարձած Պարույր Հայրիկյանը պահանջում էին խորհրդարան հրավիրել Լևոն Տեր-Պետրոսյանին, որպեսզի նա հստակ պարզաբանումներ տայի հրաժարականի պատճառների մասին։ Հրաժարականին ոչ ոք ավելի կողմչի, քան ես, բայց այսօր մեր պետականության երաշխավորն ասում է, ես ենթարկվել եմ ճշմարտ սահմանադրության, ազգային ժողովը միայն կարող է նրան կոչանել, կամ 1 միլիոն ժողովուրդ։ Դրան անտարբեր նաև պարոնարարության նշանակում է, երբ դուք կլինեք վաղը 40-րդ նախագահ, նույն ճշմարտը կարող է դուք ենթարկվել։ Հայրցյանը, սակայն, նախագահի պաշտոնակատար դառնալու որևէ մտադրություն չուներ Տեր-Պետրոսյանի հրաժարականի ազգային ժողովի կողմից հաստատումից անմիջապես հետո, զբաղեցրած պաշտոնները լքեցին նաև Լևոն Տեր-Պետրոսյանի խորհրդարանական կողմնակիցները, մի շարք մշտական հանձնաժողովների նախագահներ, փոխխոսնակներ եւ խորհրդարանի նախագահ Բաբկեն Արարքցյանը։ Ինչպես գիտեք, երեք երեկոյան Հանրապետության նախագահը անդես երկրի հայտարարությամբ որով տվել է հրաժարական։ Ես տալիս եմ հրաժարական ազգային ժողովի նախագահի պաշտոնից, որովհետեւ մեծամասնությունը պետք է ունենա իր խոսնակը, որը իրականացնի իր պաշտոնությունը։ Ես քիչնեմ դալիչ, կզբաղեցնեմ իմ տեղը եւ հիմա արդեն որպես փոքրամասնություն սկսեմ պայքարել իմ տեսակետների համար։ Այսպիսով փետրվարի 4-ի առավոտյան Հայաստանում մնացած միակ բարձրաստիճան գործող պաշտոնյան վարչապետ Ռոբերտ Քոչարյանն էր։ Նրա ճանապարհը դեպի նախագահի ժամանակավոր պաշտոնակատարի եւ, ինչը թերևս շատ ավելի կարեւոր էր, առաջիկա ընտրությունների գլխավոր կազմակերպչի աթոռն այլևս բաց էր։ Բանն այն է, որ սահմանադրության համաձայն, եթե ազգային ժողովի նախագահն ի վիճակի չէր լինում կատարել նախագահի պաշտոնակատարի լիազորությունները, այդ գործառույթներն ավտոմատ կերպով փոխանցվում էին երկրի վարչապետին։ Բոլոր մարմինները այսօր շարունակում են իրենց աշխատանքը մի ռեժիմում, որ բոլոր մարմինները իրականացնում են այսօր իրենց վրա մրված խնդիրները։ 1998-ին, սակայն, քչերն էին պատկերացնում, որ ձմեռային այդ չորեքշաբթին, փետրվարի 4-ը, Ռոբերտ Քոչարյանի կառավարման տասնամյակի առաջին օրն է լինելու, տասնամյակ, որ հարուստ էր լինելու բուրըն հաճախ նաև ողբերգական իրադարձություններով, հոկտեմբերի 27-ից մինչև Քիվեստ, մարտի 1-ից Պապլավոկ, Տեր-Պետրոսյանի հրաժարականից 24 ժամ չանցած, քչերն էին լրջորեն դիտարկում անգամ Քոչարյանի առաջադրման հավանականությունը, քանի որ նախագահի պաշտոնում առաջադրվելու համար անհրաժեշտ 10 տարվա փոխարեն նա Հայաստանի Հանրապետությունում ապրել էր ընդամենը 10 ամիս եւ 10 օր։ Հայերեն գրեմ 2-3 տարվա սխալ եմ անել։ Հետո դիտաղել եմ։ Մեզ հնարավոր չէ հաղթել։ Եվ մենք կհաղթենք։ Եվ այդ հաղթանակը կախված է մեկ մարդուց։ Եվ այդ մեկ մարդը դու ես։ Տեր-Պետրոսյանի հրաժարականից անցել է գրեթե 400 դար, սակայն այսօր էլ անգամ 44-օրյա պատերազմից հետո քաղաքական ուժերի եւ հայ հանրության մի զգալի մասն այդպես էլ չի կարողանում գտնել առաջին նախագահի կողմից դեռ 97-ին ձևակերպված պարս հարցի պատասխանը, որն է ավելի գերադասելի այսօրվա փողզիջումը, թե վաղվա պարտությունը։ Մեզ բախտ է վիճակվելու կրկին ականատես լինել տգիտության, կարճատեսության, պորոտախոսության, շքեղ մի տոնահանդեսի։ Մենք արժանանալու ենք բազմաթիվ, բազմազան, մաշված պիտակների և արդեն որերորդ անգամ մեզ գամելու են անարգանքի սյունին։ Իհաստատումն հայ քաղաքական մտքի օրիգինալությունը բնորոշող հետևյալ պարադոքսալ սիլոգիզմի։ Ա. Զիջում ես մասը, մյուս մասը կարողանում ես պահպանել։ Բ. Ոչինչ չես զիջում, կորցնում ես ամեն ինչ։ Ց. Մասը պահողները, մասը փրկողները հրճակվում են դավաճաններ, ամեն ինչ կորցնողները կոչվում են հայրենասերներ։